Խոր Վիրապը Հայաստանի խորհրդանիշներից մեկն է, բերդավանք, որը Երևանից ընդամենը 40 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Հայաստանի մկրտությունը սկսվեց այստեղից, առաջին պետությունը, որը ընդունեց քրիստոնեությունը։ Խոր Վիրապը զբոսաշրջիկների կողմից ամենաայցելվող Հայաստանի տեսարժան վայրերից մեկն է։ Այստեղ միշտ մարդաշատ է և համենայն դեպս հանգիստ, նաև ժամանակի ընթացքը կարելի է զգալ։ Խոր Վիրապ հայերենից թարգմանաբար նշանակում է խորը փոս։ Ըստ Ագաթանգեղոսի, քրիստոնեության ժխտման տարիներին Հայաստանում Տրդատ III-ը Գրիգոր Լուսավորչին գցում է թագավորական բանտի փոսը։